Բրեքզիթի հարցով Եվրոպական միության ավագ բանագնաց Միշել Բարնյան այսօր ասել է, որ հետս հետ է աճում է Եվրամիությունից առանց պայմանագրի Մեծ Բրիտանիայի դուրս գալու հավանականությունը։ Նախորդին Բրիտանիայի խորհրդարանը մերժել է այլընտրանքային առաջարկները, որոնցով պատգամավորները փորձել են լրամշակել վարչապետ Թերեզա Մեյի և Եվրամիության 2018 թվականի համաձայնագիրը։ Եթե որևէ տարբերակ չհամաձայնեցվի, Մեծ Բրիտանիան ապրիլի 12-ին այսպես կոչված կոշտ եղանակով դուրս կգա Եվրամիությունից։ Բանագնացն ասել է, որ եթե Բրիտանիան ցանկանում է կարգավորված եղանակով դուրս գալ, պետք է հաստատի սեղանին դրված համաձայնագիրը, քանի որ այն միակ ընդունելի փաստաթուղթն է։ Առանց պայմանագրի Բրեքզիթը համարվում է առավել անբարենպաստ սցենար, քանի որ այդ դեպքում Մեծ Բրիտանիայի և Եվրամիության միջև կառաջանան քաղաքական, տնտեսական, իրավական բազմաթիվ ծանր վեճեր։ Մոսկվայի Մեսչանսկի շրջանի դատարանը ամփոփող է թողել կոռուպցիայի մեջ մեղադրվող բեմադրիչ Կիրիլ Սերեբրենիկովի և ևս երկու մեղադրյալների տնային կալանքի խափանման միջոցը։ Սերեբրենիկովը պրոդյուսեր Յուրի Իտինը և մշակույթի նախարարության նախկին պաշտոնյա Սոֆիա Ապֆելբաումը պնդում են, որ ներկայացված մեղադրանքի հիմքում քաղաքական շարժառիթներ են։ Միջազգային համայնքը քննադատել է Ռուսաստանի իրավապահների այդ որոշումը, հայտարարելով, որ դատական ատյանները հետապնդում են նախագահ Վլադիմիր Պուտինի անդիմախոս արվեստագետներին։ Ալժիրի նախագահ Աբդելազիզ Բուտեֆլիկան, որի հրաժարականն են պահանջում տասնյակ հազարավոր ցուցարարներ և զինված ուժերի վերնախավը, հաղորդել է, որ կազատի պաշտոնը նախքան ապրիլի 28-ին իր լիազորությունների ժամկետի ավարտը։ Ալժիրի հանրությունը ավելի քան մեկ ամիս շարունակ բազմամարդ ցույցերով պահանջում է ամբողջ իշխող վերնախավի հրաժարականը։ Ցույցերը սկսվել են այն բանից հետո, երբ 20 տարի իշխող վատառողջ և հաշմանդամիս այլակին գանված Բուտեֆլիկան հաղորդել է, թե ցանկանում է ևս մեկ անգամ առաջադրվել նախագահ հության տեխնացու։ Վաշինգտոնը ծրագրում է ապագայում լրացուցիչ պատժամիջոցներ սահմանել Իրանի նկատմամբ, այդ մասին ասել է մի բարձրաստիճան ամերիկացի պաշտոնյա, ով խնդրել է չհրապարակել իր անունը։ Նախագահ Դոնալդ Թրամփը անցյալ տարվա մայիսին է հայտնել Իրանի և միջազգային գերտերությունների 2015 թվականի միջուկային պայմանագրից Միացյալ Նահանգների դուրս գալու և սառեցված պատժամիջոցները վերականգնելու ու խստացնելու մասին։ 2015 թվականի պայմանագրով Իրանը պարտավորվել է սահմանափակել միջուկային հետազոտությունները, իսկ գերտերությունները պարտավորվել են սառեցնել պատժամիջոցները և վերականգնել տնտեսական կապերը։ Ռուսաստանը, Չինաստանը և Եվրամիությունը հայտնել են, որ մտադիր չեն դուրս գալ այդ պայմանագրից։ Իրանը վերջին շրջանում պատուհասած աննախադեպ հեղեղումների հետևանքով ամբողջությամբ ավերվել է 25,000 տուն, վնասվել է ավելի քան 60,000 տուն, առնվազն 45 մարդ զոհվել է, հազարավոր բնակիչներ տարհանվել են տուժած ավաններից և գյուղերից, Իրանի կառավարությունը պարտավորվել է օգնել տուժած բնակիչներին։ Նախագահական ընտրությունների առաջին փուլում 3-րդ տեղը գրաված Ուկրաինայի նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն գործող նախագահ Պետրո Պորոշենկոին մեղադրել է ընտրությունները կեղծելու մեջ նրա պնդմամբ Պորոշենկոն չպետք է անցներ 2-րդ փուլ։ Երկրորդ փուլ են անցել գործող նախագահը և Վլադիմիր Զելենսկին։ Միաժամանակ Տիմոշենկոն ասել է, որ մտադիր չէ դատարանում բողոքարկել առաջին փուլի արդյունքները։ Նախագահը սեփականաշնորել է դատական համակարգը, այն չի կայացնի արդար իրավական վճիռներ տեղի ունեցած խախտումների վերաբերյալ, ասել է Տիմոշենկոն։ Նրա փոխանցմամբ պայքարը շարունակվելու է և դրա տրամաբանական շարունակությունը կլինեն խորհրդարանական ընտրությունները։ Գերագույն ռադայի ընտրությունները պետք է տեղի ունենան այս տարի, սակայն քվեարկության ստույգ օրը դեռ որոշված չէ։ Ռուսաստանի ռազմավարական նշանակության հրթիռային զորքի զինվորական դատախազությունը հետաքննում է Սանկտ-Պետերբուրգում Անդրեյ Մոժայսկու անվան ռազմատիեզերական ակադեմիայի վարչական շենքերից մեկում տեղի ունեցած պայթյունի հանգամանքները։ Պայթյունի հետևանքով վնասվածք է ստացել 4 կուրսանտ։ Ըստ բժիշկների, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, շենքում գտնվող մնացած կուրսանտներին տարհանել են։ Նախնական վարկածի համաձայն պայթել է փոքր նռնակ կամական, ինչը տեղի է ունեցել զինամթերքի հետ անզգույշ վերաբերմունքի հետևանքով։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը, իսպանական Լա Սեքստա հեռուստակայանի թղթակցի հետ զրույցում ասել է, որ արգենտինացի ֆուտբոլիստ Լիոնել Մեսին աստված չէ։ Արդյոք սրբապղծություն է նրան աստված համարել։ Պատասխանելով այդ հարցին, կաթոլիկ հովապետն ասել է, որ տեսականորեն այո, դա սրբապղծություն է։
Իսկ ինչ է, դուք կարծում եք Մեսսին աստված է, հարցրել է Հռոմի պապը թղթակիցին, այո, անկեղծ պատասխանել է թղթակիցը. Պապն ասել է, թե մարդիկ կարող են Մեսսիին անվանել աստված նրա խաղի համար, սակայն երկրպագել կարելի է միայն աստծուն. Նա աստված է, երբ գնդակով դուրս է գալիս դաշտ, բայց դա պարզապես արտահայտություն է, ասել է Ֆրանցիսկոս պապը, բայց ո՞նց է խաղում, չէ, ասել է լրագրողը, Հռոմի պապը համաձայնել է. Այո, իսկապես, նա մեծագույն խաղացող է, բայց աստված չէ, արձագանքել է Հռոմի պապը. Արգենտինայում ծնված Ֆրանցիսկոս պապը ֆուտբոլասեր է, նա հայտնի է նաև որպես Բուենոս Այրեսի Սան Լորենցո ակումբի երկրպագու։ Rolling Stones առասպելական խմբի երգիչ Միկ Ջեգերին վիրահատելու են Նյու Յորքում։ Բժիշկները փոխելու են Միկ Ջեգերի սրտի փականներից մեկը։ Ըստ բժիշկների երգիչը շատ լավ առողջական վիճակում է եւ մոտ ապագայում ամբողջությամբ կապակինվի։ Խումբը Ջեգերի վիրահատության կապակցությամբ հետաձգել է Հյուսիսամերիկյան համերգաշրջանը, որը պետք է սկսվեր ապրիլի 20-ին եւ ավարտվեր հունիսի 29-ին։ 75-ամյա լեգենդար երգիչը ներողություն է խնդրել երկրպագուներից եւ խոստացել է արդեն ամռանը վերադառնալ բեմ։ Rolling Stones խումբը ստեղծվել է 1962 թվականին Լոնդոնում։